Ողջույն բոլորին, շատ ուրախ եմ լինել մասը այս զրույցների եւ իսկապես տրամաբանորեն փորձեմ շարունակել սկսված շարքը, անդրադառնալով մի այլ կարևոր ասպեկտի, որի մասին ակնարկվեց արդեն, մի կողմից խոսելով վերաբնակեցման մասին որպես բազմաբարդ process, մյուս կողմից գալով մերօրյա արդեն առավել թարմ փորձառությանը 20 թվականից հետո արցախցիների տեղահանման կոնտեքստում այդ առաջացող ինտեգրացիոն խնդիրներին, այն պրակտիկաներին, որոնք թերևս տեսական եւ մեթոդաբանական առումով կարող են խնդրահարույց լինել։ Կցանկանամ խնդրի այդ բարդությունը ընդգծել մի մեջբերումով Վարազդատ Տերոյանը կամ Դերոյանը 100 տարի առաջ առաջին հանրապետության ժամանակ զբաղվում էր վիճակագրական եւ սոցիոլոգիական հետազոտություններով, կոչվում էր շարքը գաղթի հարցեր եւ փորձում էր այդ գաղթականության ֆենոմենը իմաստավորել, տարբերակելու համար ընդհանրապես դա միգրացիայից։ Նշելով, որ գաղթականությունը դա սովոր շրջապատից, շրջանակից եւ ձևերից հարկադիր տեղափոխությունն է, նոր շրջապատ, շրջանակ եւ ձևեր։ Եվ ոնց է հնարավոր հնից նորի անցումը, այս սա է հարցը։ Հին կեչուտից նորը, հին բնակավայրից գյուղից նոր գյուղը, այս անցման, այդ հնից կամ նորում հայտնվելու եւ հինը փնտրելու խնդիրը, ես ինքը շատ շերտերով է, ես կփորձեմ այս սոցիալական ներառման համատեքստում անդրադառնալ խնդրին, վերնագրելով քաղաքը որպես ապաստան, փորձելով խոսել այն անցումային առաջնային փուլի մասին, երբ մարդը հայտնվեց նոր տեղում։ Մի քանի sense տեսական ընդհանրացումներ, ռեֆլեքսիա փորձեմ անել, հաճախ երբ խոսում ենք քաղաքի մասին, քաղաքի ներառականության մասին, տեսությունները, որոնք ձեռք են բարձրացնում առաջին շարքում եւ սկսում ենք խոսել դրանց մասին, դա քաղաքի իրավունքի հայեցակարգն է։ Իրապես, եթե քաղաքը հասանելի է մարդուն եւ մարդը մասնակից է իր առօրյայի կազմակերպմանը, ասում ենք իրացված է իրավունքը ներառական է։ Բայց արդյոք այս տեսությունն է եւ քաղաքն է, որը ընդունում է կամ մարդը տեղահանված է հարկադիր քաղաքում է, որ հայտնվում է։ Որտեղ է հայտնվում մարդը առաջին իսկ փուլում, թերևս այս դեպքում մենք գալիս ենք այդ մարդասիրական քաղաքի հայեցակարգին կամ քաղաքը որպես հումանիտար մարդասիրական տարածություն, ուր առավել ընդգծված են ներառման, բացառման հնարավորությունները, սեգրեգացիայի ուժեղացման խնդիրները եւ այլն։ Ակնարկվեց եւ շատ արդարացիորեն նշվեց իրապես վերաբնակեցում, տեղահանում սրանք գոնե, եթե 100-ամյակի կտրվածքով չգնանք, հետխորհրդային Հայաստանում փուլերով ակտիվացող, ակտուալացող խնդիրներ են, բայց մեծ համակարգային մոտեցումը, համակարգային ինտեգրման, այսպես ասած, մեխանիզմները միշտ նույն ձև թերի են։ Իրավական, պրոցեսուալ եւ այլ խնդիրները, որոնք ներառման ճանապարհին շատ կարեւոր են, որովհետեւ երբեմն խառնաշփոթ է տեղի ունենում ներառում եւ ինտեգրացիա հասկացությունների միջև, իսկ ներառումը միշտ սոցիալական եւ համակարգային ինտեգրման միաժամանակյա առկայությունն է։ Մի հետազոտության շրջանակներում փորձ արեցինք հասկանալ բնական այդ կենսափորձը ուսումնասիրելով տեղահանվածների 2021 թվականի գարնանը, առավել նախնական վաղ փուլում, հասկանալ նարատիվ մեթոդաբանությամբ որակական հարցազրույցների միջոցով ինչպես են իրենք կազմակերպում եւ այն թվայցիալ կարիքի գնահատումը տանել իրական կարիքի հասկացման դաշտ, երբ հետազոտությունները համատարած փորձում էին գնահատել վերհանել կարիք եւ այդ կարիքը հաճախ հիգիենայի եւ կենցաղի մակարդակում էր մնում, որը թույլ է տալիս իրապես հասկանալ, թե մարդը նոր միջավայրում իրացման եւ կամ լինելու խնդիրը ինչն է կարևորում եւ ոնց է կարևորում։ Հարցազրույցների ընթացքում մի քանի հիմնական փուլով էինք հավաքագրում նարատիվները, տեղահանում, այստեղ Տիկին Խառատյանի կողմից եւս արձանագրվեց, մենք պետք է չմոռանանք հարկադիր տեղահանվածներին վերաբերող քաղաքականության մշակման հետազոտությունների իրականացման կոնտեքստում տրավման որպես կոնտեքստ։ Եվ դա հանում ես
ամբողջ ընդհանուր հասկացման process-ը փլվում է։ Մուտքի եւ մասնակցության փուլ, սա առաջին այսպես ասպեկտն է, որը այդ տան մոդելավորման տունը փնտրելու, տան մոդելը փնտրելու փուլն է, աջակցության խնդիրը, ֆորմալ եւ ոչ ֆորմալ, եւ հետո միայն հարմարման, առօրյականության կազմակերպման խնդիրները։ Մեծ հետազոտությունը առավել լայն հարցադրումներ ուներ, ես ավելի կոնկրետ ասպեկտի վրա կֆիքսվեմ, մասնավորապես որոնք են Արցախից տեղահանված անձանց բնակեցման եւ սոցիալական ներառման հիմնախնդիրները Երևանում, ինչպես են քաղաքային հանրակացարանները նպաստում սոցիալական ներառմանը եւ ինչպես է իրացվում քաղաքի նկատմամբ իրավունքը։ Կացարանի տան, այս դեպքում հանրակացարանի ֆենոմենը շատ կարևոր է, եւ մենք կանգ առանք հենց ուսումնասիրությունը տարանք հենց այդ տարածություն, որպես հետերոտոպիկ տեղեր հանրակացարանները, որի ոչ լավ փորձառությունը ունենք 90-ականներից, հանրակացարանները իրենք հետաքրքիր են այն իմաստով, որ նաև բացի մեր անձնական այսպես փորձառությունը, դրանք իրենց մեջ ենթադրում են համակարգված մոտեցում, այսինքն բնակեցման քաղաքականություն կամ ինչ-որ միջնորդություն եւ միաժամանակ սոցիալ-մշակութային հետաքրքիր միջավայրի ձևավորում։ Մյուս կողմից հետազոտության ընթացքում ես հիմա մի մեջբերում կկարդամ մի կնոջ պատումից, ով երբ հասել էր Երևան, բնակեցվել էր բարեկամների տանը, բայց շատ կարճ ժամանակ հետո ոչ ստիպողաբար իր կամքով եւ իր ընտրությամբ տեղափոխվել էր հանրակացարան, Մարաշի հանրակացարան։ Հետևյալն է նշում, սկզբից որ մտել եմ, մեկը էլի որ քո տունը չի, ինչքան էլ շատ լավ ընդունեն, մեկը հոգեպես ճնշված է զգում։ Հա, շատ լավ տեղ է, շատ լավ տուն է, ամեն հարմարություն կա, լավ մարդկանցով շրջապատված, ասում ենք, խոսում ենք, բայց մեկը իմս չի, քանի օր եմ ստեղ մնալու, չգիտեմ, սրանից հետո ուր եմ գնալու, չգիտեմ։ Գյուղում ազատ է եղել, բայց ստեղ այդ ազատությունը չկա, ինչքան էլ մարդիկ քեզ ընդունում են, մեկը զսպվածություն պետք է լինի։ Տուն, ազատություն, զսպվածություն, սրանք բանալի բառեր են խոսացող իրական կարիքի մասին, այս փուլում կարիքի մասին, որովհետև երբ մենք շարունակում ենք մեր վերլուծությունը, մենք տեսնում ենք, որ ապրել հարազատի տանը, դա ենթադրում է միևնույն է ինչքան էլ բարի լինեն, դու քեզ միշտ հյուր ես զգում, իսկ հանրակացարանում այդ տան սիմուլյացիայի, կոնտեքստում նշվում է, նույնիսկ եթե դա ժամանակավոր է, ես կարող եմ այն դարձնել իմը, ես իմ երեխաների նկարները տեղադրում եմ պատերին։ Տիպիկ մեջբերում է, շատ նարատիվներում, շատ փորձառություններում մենք սա հանդիպել ենք, երբ մարդիկ նշում են հետևյալը, հանրակացարանը, թեև ինքը շատ ավելի, կարծես այդ ռեգլամենտը եւ այլն ավելի ուժեղ է, բայց թեկուզ ժամանակավոր պատի արկայությունը, որը թույլ է տալիս քեզ ազատություն, այդ քո ինքնության խորհրդանշական մակարդակում, առաջին մակարդակում սոցիալական ներառման քեզ իրացնելու, սա է առաջնային կարիքը։ Հանրակացարանները այս առումով պարզապես ապաստարաններ չեն, դրանք վայրեր են, որտեղ տեղահանված մարդիկ առավել ներգործուն են եւ ստեղծում են իրենց նորմալությունը։ Այս նոր պայմաններում, հնից նորի անցման պայմաններում գլխավոր եւ առաջնային խնդիրը նոր նորմալության կամ նորմալության կարիքն է, նորմալության պահանջն է։ Սրանք նկարներ են արված 3 հանրակացարաններից, դրոշը փակցնելով, սիմվոլիկ ինքնության եւ տեղը ընդգծելու, շատ ավերվակ մի հատված վերանորոգելու արագ եւ տան իմիտացիա ստեղծելու կամ գոնե սանհանգույցում սեփական անունը գրելու, դա ինչ-որ պրիվատիզացնելու, քո նորմալությունն ու քո տեղը ընդգծելու կարիքն է, որը օրինակ շատ լավ ընդունող բարեկամի եւ հարազատի տանը կարելի ասել իրացվելի պրակտիկա չէ։ Եթե փորձենք ընդհանրացնել հետազոտության արդյունքները, որտեղ շատ հետաքրքիր ձևով դասավորվում են հիերարխիկ ձևով իրավունքը, կարիքը եւ սոցիալական ներառման փուլերը, մենք նկատում ենք, որ առաջինը, ինչը դուրս է գալիս այդ փորձառության մեջ, դա կյանքի եւ անվտանգության իրավունքն է, բնականաբար, տեղահանումը, ողջ տեղահանման իդեան հենց այդ կարիքի իրացումն է, գոնե ստեղ մենք մեզ ապահով ենք զգում, բայց
քաղաքում իրական արդեն տարածության մեջ մենք գալիս ենք ապաստանի եւ կայունության իրավունքի խնդրին։ Օրինակ, հանրակացանում ես կարող եմ դասավորել իմ տարածքային պես, ինչպես ուզում եմ։ Այն ավելի շատ ինձ նման է։ Հաջորդը արժանապատվության իրավունքն է եւ սոցիալական տարածքի ընդգծումը։ Եվ միայն հետո ընդ որում այս դեպքում շատ հետաքրքիր արդեն սկսվում է գիտակցումը մենք նրանքի եւ որտեղ լինելու։ Այդ շատ հետաքրքիր նորից եթե անդրադարձ անեմ Վարազդատ Տերոյանի ուսումնասիրությանը, ասում է միշտ քաղաքականության խնդրը նրանում է, որովհետեւ ինքը գաղթը դիտարկում է, մենք տերմինաբանությունը հիմա կարող ենք իհարկե քննարկել, բայց ես հենց խոսում եմ այդ տերմինաբանությամբ, երբ գաղթը սկսում է գիտակցվել, դիտարկվել որպես ժամանակավոր ֆենոմեն։ Անընդհատ ձևավորելով մի միֆ, թե սա ժամանակավոր է, հեսա անցավ, հեսա կկարգավորվի եւ անընդհատ այդ իրավիճակայնության մեջ մոտեցումը, համակարգային մոտեցումը լղոզվում է կամ բացակայում։ Եվ այս փուլում է, որ ընդգծվում է, այ մենք ստեղ փոքր համայնք ենք ստեղծել, բայց դրսում մենք կողմնակի մարդիկ ենք։ Այ քաղաքը սկսվում է այստեղ։ Եվ միայն հետո կամ այդ վերջին փուլում է, երբ ինտեգրացիան, ամբողջական սոցիալական ներառման հաջողությունը թերևս կախված է իրավունք քաղաքի նկատմամբ, այս իրավունքի իրացումից։ Բայց այս իրավունքի իրացման ճանապարհին միշտ այդ հիշողությունների մակարդակում Կեչուտի օրինակով 90-ական թվականների փորձառությունը, հանրակացարաններում բնակեցումը եւ այդ ստիգմատիզացիան, այդ սեգմենտավորումը, մարդկանց օտարումը ընդհանուր դրսից այդ հանրակացարանների հետազոտությունը ցույց է տալիս, ներսում եւ ներսի եւ դրսի իրականությունները, մենքի նրանքի այդ սահմանը, որը դառնում է ինչ-որ փուլից անջնջելի։ Այս խնդիրները արդեն իսկ նույն քաղաքականության կամ սոցիալական պրակտիկաների խնդիր են, որը տանում են դեպի ավելի լայն ինտեգրացիա եւ կամ ներառում։ Խնդիրը իսկապես երկակի է, կարող ենք նույնիսկ ասել եռակի։ Մի կողմից ներառման կոնտեքստում խնդիրը համակարգված քաղաքականության կոնտեքստում է, մյուս կողմից այդ սոցիալական միջավայրի։ Բայց այստեղ այդ մեթոդաբանական սխալը թույլ չտալու խնդիր ունեն նաև հետազոտողները։ Եվ այստեղ իրապես խնդիրը սահմանումների եւ մոտեցումների մեջ է։ Երբ մենք դիտարկում ենք քաղաքը որպես հյուրընկալող, ասում ենք առաջին փուլում ամեն ինչ կազմակերպված էր, հյուրընկալում էին, ընդունում են, կան տեղերը, ամեն ինչ որոշարկված է այդ մուտքի համար։ Բայց երբ ինքը պրակտիկաները ինտեգրող չեն, արդեն ինտեգրացիայի համար պետք են այդ ճիշտ սահմանումները, որոնք ոչ միայն նյութական են, այլ նաև հոգեբանական են, եւ այս տրավմայի կոնտեքստը իրապես շատ կարեւոր է։ Երբ որ քաղաքը դառնում է միայն ապաստարան, սկսում է պատը սպարել, բայց չի ներառում, սա դառնում է բացառման տարածություն։ Այս սրանք այն նյուանսներն են, որոնք որ պետք է հաշվի առնվեն, եւ այս դեպքում ես հետազոտությունը առնվազն ուրվագծում է այս խնդիրը, որը պետք է նոր հետազոտական օրակարգ կա եւ քաղաքականության օրակարգ։ Այսօր մենք շարունակելու ենք խոսել մի թեմայից, որը վերաբերում է սոցիալական բնակարաններին, բնակեցման քաղաքականությանը։ Այս քաղաքականությունն ու օրենքները պետք է հաշվի առնեն սա եւ տեղահանման, ինտեգրման միջև այդ միջանկյալ անցումային տարածության, այդ նորմալության ստեղծման, այսպես ասած, կարիքի իրացման տարածությունները շատ կարևոր են։ Թերևս ես այսքանն էի ուզում այսօր ընդգծել, շնորհակալություն։